Հայ-ղազախական հարաբերությունները դինամիկ կերպով զարգանում են այդ համատեքստում, մեծ նշանակություն ունեն նաև բարձրաստիճան մակարդակով երկկողմ փոխայցերը։ Այս շաբաթ Հայաստանի ազգային ժողովում էին հյուրընկալվել Ղազախստանի Հանրապետության Մաժլիսի Ղազախստան-Հայաստան բարեկամական խմբի անդամները Մուկաշ Իսկանդիրովի ղեկավարությամբ, նրանց նախանդիպեց խորհրդարանի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը։ Ազգային ժողովի փոխոսնակը նախ շնորհավորեց Հայաստանի և Ղազախստանի միջև բարեկամության և համագործակցության պայմանագրի ստորագրման 25-ամյակի կապակցությամբ, ապա բարձր գնահատեց բարեկամական խմբերի դերը միջխորհրդարանական կապերը զարգացնելու համատեքստում։ Դրական գնահատելով հայ-ղազախական հարաբերությունների դինամիկ զարգացող մակարդակը, ցանկանում եմ իմ երախտագիտությունը հայտնել ղազախական կողմին այս տարվա մայիսին Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների համար հարթակ տրամադրելու համար, նշեց խորհրդարանի ղեկավարը հավելելով. Ուրախությամբ պետք է նշեմ, որ Ղազախստանի Հանրապետությունը ողջունում է Հայաստանի Հանրապետության ջանքերը ուղղված հարավային Կովկասում խաղաղության և կայունության հաստատմանը, այդ թվում Հայաստանի Հանրապետության կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ հայեցակարգին, որն ուղղված է տարածաշրջանի բոլոր երկրների փոխշահավետ տրանսպորտային համագործակցությանը։ Այս համատեքստում Մուկաշ Իսկանդիրովը նշեց, որ Ղազախ ժողովուրդը Հայաստանին խաղաղություն ու բարգավաճում է մաղթում, հավելելով, որ իրենք մեծ հետաքրքրությամբ են հետևում մեր երկրում տեղի ունեցող փոփոխություններին ու բարեփոխումներին։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկեցին Ղազախստանում ապրող հայկական համայնքին, առևտրատուն տեսական համագործակցությանը, մշակութային ու հումանիտար ոլորտին և երկու երկրների քաղաքների միջև հուշագրերի հնարավոր կնկմանը վերաբերող հարցեր։ Ղազախ պատվիրակներին հանդիպեցին նաև Հայաստանի ազգային ժողովի Հայաստան-Ղազախստան բարեկամական խմբի անդամները։ Երկկողմ ու բազմակողմ հարաբերություններ, ապրանքաշրջանառություն, մշակութային կապեր, սպորտ և կրթություն, սրանք այն հարցերն էին, որոնք հանդիպման առանցքում էին։ Մեծապես կարևորում են պատգամավորական բարեկամական խմբերի գործունեությունը որպես փոխմբռնման ու փոխվստահության յուրօրինակ կամուրջ։ Վերջին տարիներին մեր երկրներին հաջողվել է լայն ու բազմակողմանի աշխատել տարբեր ոլորտներում, ինչը միջխորհրդարանական համագործակցության լավ ցուցանիշ է, նշեց Հայաստան-Ղազախստան բարեկամական խմբի ղեկավար Ղաղարշակ Հակոբյանն, ու այս համատեքստում որպես դրական ձեռքբերում խոսեց նաև երկու երկրների միջև աճող առևտրաշրջանառության տեմպերի մասին։ Զրուցակիցները քննարկեցին Հայաստանում տեղի ունեցող բարեփոխումներին ու տնտեսության զարգացմանը վերաբերող հարցերը։ Անդրադառնալով տարբեր ոլորտներում համագործակցությանը, Ղազախստանի պատվիրակության ղեկավարը նշեց, որ երկու երկրների միջև համագործակցության զարգացման մեծ ներուժ կա, որը մոտ ապագայում պետք է իրացնել։ Վերջին շրջանում մենք ականատես ենք լինում Ղազախստանի և Հայաստանի հարաբերությունների մեծ աճին։ Անցյալ տարի կայացավ ազգային ժողովի պատգամավորների այցը Ղազախստանի Հանրապետություն, որտեղ մենք շատ լավ հանդիպում ունեցանք և քննարկեցինք հարցերի լայն շրջանակ, իսկ սա պատասխան այցն է Ղազախստանյան կողմից։ Ես գտնում եմ, որ այժմ մեր երկու երկրների կառավարությունները շատ սերտորեն համագործակցում են, և առաջիկա տարիներին մենք մտադիր ենք մի քանի անգամ ավելացնել մեր պետությունների միջև ապրանքաշրջանառության ծավալը։ Թեև մենք հարևան պետություն չենք, սակայն մեր երկրների միջև պատմությունը դարավոր է, և մենք որպես խորհրդարանի անդամներ փորձում ենք մեր ներդրումն ունենալ այս զարգացումներում։ Հանդիպման ընթացքում հայ խորհրդարանականները հյուրերի ուշադրությունը հրավիրեցին նաև տարածաշրջանում տիրող անվտանգային հարցերին, ադրբեջանական հռետորաբանությանը, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայությանը և Բաքվի բանտերում պահվող հայ գերիների անհապաղ վերադարձի մասին հարցերին։ Ղազախստանից ժամանած պատվիրակությանն ընդունեց նաև մեր երկրի նախագահ Վահագն Խաչատուրյանը։